Հարգելի գործընկերներ, երկու թեմայով եմ ուզում խոսքս սկսել, հետո սիրով կպատասխանեմ մեր գործընկերների հարցերին։ 34 տարի առաջ այս օրերին սկսվեց Շուշիի հաղթական օպերացիան, որը ըստ էության ոչ միայն պատմական փաստ է, մեր հայրենիքի հազարամյա պատմության բաղկացուցիչ եւ ամենակարևոր օրերից մեկը, այլ նաև ըստ էության շատ հստակ ուղերձ էր հայ ժողովրդի կողմից աշխարհին առայն, որ հայը կոտրվող չի, հայը վախկոտ չի, հայը պարտվող չի եւ առաջնորդության պարագայում, նվիրյալների առաջնորդության պարագայում հայը մշտապես էլ հաղթել է, որքան էլ այսօրվա իշխանությունը փորձի հասարակությանը համոզել, որ հայը հաղթելու հնարավորություն չունի եւ իր զիջողականությունը, պարտվողականությունը դրանով է պայմանավորված, պատմությունը թարմ է, պատմության բազմաթիվ դրվագներ ցույց են տվել հայ ժողովրդի պայքարի ոգին եւ կամքը իր բնորանում ապրելու եւ իր ազատության համար ճակատամարտելու համար եւ 34 տարի առաջ տեղ ունեցած այդ իրադարձությունները պատմական վառ այդ դրվագներից մեկն էին։ Փառք ու պատիվ բոլոր այն մարդկանց, ովքեր պլանավորեցին, առաջնորդեցին հայ ժողովրդին դեպի այդ հաղթանակը եւ հավերժ փառք բոլոր մեր այն նահատակներին, ովքեր իրենց կյանքը զոհաբերեցին շատ ավելի կարևոր գաղափարի իրացման համար։ Ես նաեւ ուզում եմ անդրադառնալ այսօր նաեւ մեկնարկող քարոզարշավին, հանրապետական ապրելին կայացած իր համագումարում դրանում ընդունված իր բանաձևում եւ հայտարարությունում շատ հստակ ձևակերպել է իր անելիքներն ու պատկերացումները ինչպես ընդրական process-ների, այնպես էլ հավաքական ընդդիմությանը իր սատարումը բերելու մասին, ինչը բնականաբար ուժի մեջ է եւ ես նաեւ այսօր հարկ համարեցի սրա մասին խոսելու։ Հանրապետական իր ողջ պոտենցիալն ու կարողությունը դնելու է ապահովելու հավաքական ընդդիմության հաջողությունը ընտրական process-ներին։ Նաև որոշումը հանրապետականի չմասնակցության առումով պետք է նաև դիտարկել այս շրջանակներում եւ թեև շատ ու շատ իրադարձություններ մեր պատկերացումների շրջանակներում չեն ընթացել կամ ընթանում, համենայն դեպս հանրապետական իր մասով անելու է առավելագույնը։ Ֆակտորը Պարոն Աբրահամյան, դուք չեք մասնակցում ընտրություններին, բայց աջակցում եք ակտիվ ուժեղ Հայաստան կուսակցությանը, դրա համար չմասնակցեցիք, որ ավելի մեծ թափով աջակցեք ուժեղ Հայաստանին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն լրագրողներին, օպերատորներին, այն մարդկանց, ովքեր այս ծանր թեժ օրերին ժամանակ են գտել այսօր գալու եւ ներկայանալու այս ճեպազրույցներ եւ նաեւ հարցերով դիմելու, շնորհակալություն ձեզ։ Ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը, ես ստիպված մի փոքր պետքա խմբագրեմ, որովհետեւ հանրապետականը իր գործադիր մարմնի որոշումներով եւ համագումարում հնչեցված հայտարարություններով նշել է, որ իր չմասնակցությունը պայմանավորված չէ այս կամ այն կուսակցության հաջողությամբ։ Ես պատահական չասեցի, որ հանրապետականը հայտարարել է եւ նաեւ պատրաստ է նաեւ այս ընթացքում լսելու խորհրդակցելու բոլոր այն իրական ընդդիմադիր ուժերի հետ, ովքեր ունեն հանրապետական կարիքը ամենատարբեր հարցերում, ես ձեզ հավաստիացնում եմ, որ շատ ու շատ հարցերում մենք այսօր աշխատում ենք շատ ընդդիմադիր ուժերի հետ եւ դա միայն ուժեղ Հայաստանը չէ, ով որտեղ ունի մեր կարիքը, ով որտեղ որ հատվածում, որ մարզում, որ բնակավայրում տեսնում է, որ հանրապետականը կարող է իրեն աջակցել կամ իր խոսքով կամ իր ներկայացում որևէ ձևով նպաստել ընդհանուր հաջողությանը, հանրապետականը այդ ուժերին օգնում է։ Օրինակում եք աջակցում։ Մեզ տարբեր հարցերով դիմել են, ես կարող եմ մեկ օրինակ ներկայացնեմ, դուք գիտեք խորհրդանական ուժերը ունեն հնարավորություն ընտրական հանձնաժողովներում ներկայացվածության մասով եւ ըստ այդմ ընտրական process-ների նկատմամբ վերահսկողություն հաստատելու մասով մենք մեր տարբեր գործընկերների հետ այս թեմայով խոսել ենք, հավաստիացրել ենք բոլորի հետ մեր կապը համագործակցությունը ապահովում ենք, որպեսզի կարողանանք ոչ միայն
ողջ Հայաստանի Հանրապետության տարածքում այդ վերահսկողությունը հանձնաժողովի անդամների միջոցով ապահովել, այլ միմյանց փոխլրացնելով եւ փոխհամագործակցություն ապահովելով փորձել ընտրական process-ի այդ կարևոր փուլում կարողանալ այդ ընդհանուր վերահսկողական ֆունկցիան իրականացնել։ Պարզապես, պարոն Աբրամյան, ձեր կուսակցության հայտնի դեմքերի շատ հաճախ տեսնում ենք ուժեղ Հայաստանի բողոքի ակցիաների եւ օրինակ չենք կարող տեսնել այլ կուսակցություններին առնչվող ինչ-որ հավաքների, հա, այսպես ասած ֆավորիտ ընդդիմադիրները, որոնք մասնակցում են խորհրդարանական ընտրություններին, այսինքն կարող ենք ասել, որ հանրապետականը իր ողջ ռեսուրսը ներդրել է ուժեղ Հայաստանին աջակցելու հարցում։ Անկեղծ ասած, ես կարծում եմ, որ ձեր հարցին նաև իմ խոսքի նախաբանում, ընտրություններին վերաբերող հատվածում եւ ձեր երկու հարցադրումներին ես կարծում եմ, որ շատ հստակ ու թափանցիկ ձևով պատասխանը տվել եմ։ Ինչ վերաբերում է տարբեր քաղաքական ուժերի ակցիաներին մասնակցությանը, ապա եթե վերցնենք նույնիսկ վերջին 5 տարին, այս խորհրդարանական նաև համագործակցության ժամանակահատվածը, հանրապետական նկատած կլինեք, որ մասնակցել է շատ ու շատ տարբեր քաղաքական ուժերի ակցիաների, նույնիսկ այնպիսի ակցիաների, որի ժամանակ նույնիսկ հայտարարություն են հնչել հանրապետականի դեմ, ինչը մի փոքր այս տեսանկյունից տարօրինակ է, բայց որտեղ որ հանրապետական տեսել է, որ իր կարիքը կա, իրեն սպասում է, որտեղ կա ընդհանուր քաղաքական առումով պահանջարկ, հանրապետականը այնտեղ եղել են եւ նաեւ ձեզ խորհուրդ կտամ կենտրոնացումը անեք ոչ թե կոնկրետ առանձին ուժերի հետ հանրապետականի կապը կամ համագործակցություն տեսնելու, այլ հանրապետականի բոլոր հայտարարությունները եւ գործադիր մարմնի եւ նաեւ համագումարյան բանաձևը եւս մեկ անգամ ընթերցելու, որտեղ մենք մեր պատրաստակամությունը հայտնել ենք բոլոր անդիմադիր ուժերին։ Այլ բան է, որ յուրաքանչյուր իր մասով ինքն է որոշում, դրա կարիք ունի, թե չունի, դիմի այս հարցով կամ այս ծավալով, թե չդիմի։ Ամեն դեպս հանրապետական իր պատրաստակամությունը հայտնել է եւ կարծում եմ այստեղ այլ ինչ-որ թաքնված բան գոյություն չունի։ Եվ կխնդրեմ ձեր գնահատականը եւ կարծիքը այն մասով, որ Փաշինյանը չի մեկնելու Մոսկվա մայիսի 9-ի շքերթին մասնակցելու համար քարոզարշավի պատճառաբանությամբ, ինչպես նաեւ երեք Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հայտնեց, որ դեսպանը կանչվել է նախարարություն եւ բողոք է հղվել նրան կապված Զելենսկու այստեղի հայտարարությունների հետ։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների դրա ընթացքի վատթարացող տարբեր դրվագների մասին հանրապետականը 2018-ից ի վեր խոսվել է, այլ բան է անկալումները եւ հասարակական տեսանկյունից եւ նաեւ Ռուսաստանի տեսանկյունից։ Իհարկե, ես ընդհանրապես այստեղ խնդիր չունեմ Ռուսաստանին հիշեցնելու կամ ցույց տալու իր շահերը, որը կարծում եմ, որ իրենք շատ ավելի լավ գիտեն։ Առավել եւս իրենք 8 տարի հայաստանյան իշխանությունների հետ աշխատում, համագործակցում են, տարբեր ուղերձներ իրար հետ փոխանակում եւ այս տեսանկյունից ես կարծում եմ այդ բոլոր հարցերը նրանց քննարկումների եւ մտահոգությունների տիրույթում են եւ այստեղ առանձնապես իշու մեկնաբանելու բան չեմ էլ տեսնում։ Այլ հարցեր չկան, շնորհակալություն։